Ձյունոտ այգին ապրիլյան Դիլիջան է հրապարակումը Գագիկ Սուրենյանի սոցցանցի այսօրվա Ստեփանավան Կուրթանապարան շարքից։ Մարզերի մի մասում ձյունը, մյուսներում եւ Երևանում հորդառատ անձրևը միջերկրական ծովից Հայաստան ներթափանցած ակտիվ ցիկլոնի հետևանք են։ Կիրակի երկուշաբթի սպասեք նաեւ ամպրոպի ու քամու պորտկումներից զգուշացնում են եղանակի մարդիկ։ Այդ ցիկլոնը Հայաստանի վրա պատտվելու է մինչև ապրիլի 13-ը ներառյալ, այսինքն մինչև ապրիլի 13-ը ներառյալ հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ տեղումները շարունակվելու են։ Տեղումները կրկին Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռնային հատվածներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքում դիտվելու են ձյան տեսքով, այնպես որ վարորդներին հորդորում են տվյալ հատվածներում ցուցաբերել զգոնություն։ Մարտը լիներ ժողովուրդը կասեր գիժամիս է ապրիլյան այս օրերը պիտակում է պարավի ուլերով։ Օդերևութաբանների տերմինաբանությամբ մթնոլորտի միջօրյական ուղղությամբ շրջանառություն ունենք, երբ հարավային եւ ցուրտ հյուսիսային հոսանքներն արագ վերափոխում են իրար։ Նորմալ երևույթ է։ Աննախադեպն այս տարվա առատ տեղումներն են։ Հունվարի ձյունով չհասցրինք զարմանալ, փետրվարն ու մարտը նորմայի միջինը 20% գերազանցմամբ ռեկորդ սահմանեցին 1935 թվականի դիտարկումներից ի վեր վիճակագրություն է ներկայացնում հիդրոմետի ղեկավարը։ Այսօրվա դրությամբ ձյան շերտի բարձրությունը Արագած բարձրլեռնային կայանում կազմում է 311 սանտիմետր, ինչը 122 սանտիմետրով ավելին է անցյալ տարվա նույն օրվա ցուցանիշից։ Սարերի ձյան հալոցքը, եթե մայիսյան անձրևների փուլում լինի, գետերի վարարում կունենանք, հեղեղումների վտանգ կլինի թե ոչ, մասնագետները կկարողանան ասել տվյալ ժամկետից 3-4 օր առաջ, ջրի հոսքից կախված, բայց որ այն ոռոգման համար տեղատեղին կլցնի ջրամբարները արդեն կասկածից վեր է, Ազատն ու Մարմարիկը, որ ամբողջությամբ։ Առավելագույն ջրալցվածությունը կանխատեսում է Ախույանի ջրամբարում 100% ջրալցվածություն 525 միլիոն, Ափիլի ջրամբարում 80-ից 85%, Ապանի ջրամբարում 82-ից 88% եւ կանխատեսման արդարացման դեպքում այն կլինի վերջին 15 տարիների ամենաբարձր արժեքը 2011 թվականից սկսած։ Եղանակն այս տարի առատ տեղումներն ապահովում է առայժմ առանց գյուղատնտեսական շոկերի, կարկուտի մասին դեռ վաղ է խոսել, ասում են օդերևութաբանները։ Օդի մինուսային ջերմաստիճանը ծառերի ծաղկելուն չի խանգարել։ Արարատյան դաշտում Տավուշի ցածրադիր գոտիներում, Սյունիքի ցածրադիր գոտիներում, այսինքն որտեղ որ արկա է վեգետացիոն process պտղատուների ծաղկում, ցրտահարություններ չենք ունեցել եւ առաջիկա օրերին չենք ունենալու։ Առաջիկա օրերին 5-ից 7 աստիճանով կցրտի ու այս ցիկլոնը կգնա ապրիլի 15-ից տեղը զիջելով տաք, մարզերում մինչև 15, Երևանում 20 աստիճան ջերմացնող արևադարձային հոսանքի։ Արևոտ այդ գարունը 3 օր կտևի, ամսի 18-ից տաքությունը կպահպանվի, բայց անձրևները կվերսկսվեն։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։